Կանխելու հայերի նկատմամբ ռասայական ատելության և խտրականության հրահրումը ապահովել հայ ռազմագերիների անվտանգությունը։ ՀԱԳ-ի դատարանը հրապարակել է Ադրբեջանի դեմ Հայաստանի ներկայացրած հայցի վերաբերյալ որոշումը։ Վերց մնալ Սադրիչ հռետորաբանությունից և գործողություններից և չխոչընդոտել պայմանավորվածությունների իրագործմանը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության արձագանքը Ալիևի հայտարարություններին։ Սահմանազատման ու սահմանագծման հիմնախնդիրների մասին խորհրդարանական ընդդիմության հայտարարության նախագիծը չի ներառվել նիստերի օրակարգ։ Խորհրդարանում մեկնարկել են լիագումար նիստերը։ Ավելի քան 25,000 զոհ, 500,000 անոթևան, այսօր լրացավ Սպիտակի ավերիչ երկրաշարժի 33-րդ տարելիցը։ Աղետից 33 տարի անց էլ դեռ կան չլուծված խնդիրներ։ Զրույց հեռանկարի տաղավարում Հայաստանի Հանրապետության Քաղաքաշինության Կոմիտեի բնակարանային ֆոնդի կառավարման և կոմունալ ենթակառուցվածքների վարչության պետ Տանյա Արզումանյանի հետ։ Կորոնավիրուսի հիվանդության 240 նոր դեպք, 28 մահ, որից մեկ այլ հիվանդության պատճառով։ Համաճարակային իրավիճակը Հայաստանում։ Բայդեն Պուտին բանակցությունները սկսվելու մասին հաղորդում է Ռուսաստանի պետական հեռուստաընկերությունը։ Օրակարգի հիմնական հարցը Ուկրաինայի շուրջ լարվածությունն է։ Տեսակապի միջոցով մեկնարկել են Միացյալ Նահանգների և Ռուսաստանի Դաշնության առաջնորդների բանակցությունները։ Հորիզոնի գլխավոր թողարկումն է բարև ձեզ։ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը այսօր հրապարակեց Ադրբեջանի դեմ հրատապ միջոց կիրառելու հարցով Հայաստանի ներկայացրած պահանջի վերաբերյալ որոշումը։ ՀԱԳ-ի դատարանը Ադրբեջանից պահանջել է բռնությունից և մարմնական վնասից պաշտպանել և ապահովել գերության մեջ պահվող անձանց անվտանգությունը և օրենքի առաջ հավասարությունը։ Ձեռնարկել անհրաժեշտ բոլոր միջոցները հայկական մշակութային ժառանգության, այդ թվում եկեղեցիների, սրբատեղիների, հուշարձանների, տեսարժան վայրերի, գերեզմանների նկատմամբ վանդալիզմի և պղծման դեպքերը կանխելու և պատժի ենթարկելու համար։ ՀԱԳ-ի դատարանը նաև պահանջել է անհրաժեշտ միջոցներ ձեռնարկել հայերի նկատմամբ ռասայական ատելության հրահրումը կանխելու համար։ Որոշման մեջ նշված է, որ Ադրբեջանը իր ստանձնած պարտավորությունների համաձայն պետք է միջոցներ ձեռնարկի կանխելու էթնիկ հայերի նկատմամբ ռասայական ատելության և խտրականության հրահրումը, այդ թվում պաշտոնյաների և հանրային ինստիտուտների կողմից։ Դատարանը նաև պարտավորեցնում է ձեռնպահ մնալ ցանկացած գործողությունից, որը կարող է սրել կամ երկարացնել քննվող խնդիրները կամ ավելի դժվարացնել դրանց լուծումը։ Հայաստանը ՀԱԳ-ի դատարան հայց էր ներկայացրել սեպտեմբերի 16-ին Ադրբեջանի կողմից ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին միջազգային կոնվենցիայի հիմքով։ Հայաստանը միջազգային դատարանին խնդրել էր նաև հրատապ միջոցներ կիրառել, Ադրբեջանին պարտավորեցնելով առաջին հերթին ազատ արձակել հայ ռազմագերիներին և փակել Բաքվի ռազմավարի պուրակը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը արձագանքել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությունը, որը հանդես է եկել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացման կոնկրետ ժամկետ հայտարարելու Հայաստանին ուղղված պահանջներով, ինչպես նաև մեղադրել է Հայաստանին ճանապարհների և կոմունիկացիաների հարցում ոչ անկեղծ մոտեցումներ ցուցաբերելու մեջ։ Ադրբեջանի նախագահի հայտարարություններն իրենց բովանդակությամբ կապ չունեն նոյեմբերի 9-ի, հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի հայտարարությունների հետ։ Հակասում են Երակոմ աշխատանքային խմբում և Սոչիում ձեռք բերված պայմանավորվածություններին, հետապնդում են ապակառուսողական և Սատրիչ նպատակներ, սպառնալիք են պարունակում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նկատմամբ։ Հայաստանի Հանրապետությունը հավատարիմ է վերաթվարկված իր բոլոր հանձնարություններին, պատրաստ է վերանշված պայմանավորվածությունների շուտափույթ իրականացմանը։ Տարածաշրջանի կոմունիկացիաների, ավտոճանապարհների և երկաթուղիների վերականգնման և բացման գործընթացի միջոցառումների իրականացման ցանկը և ժամանակացույցը քննարկվում է Երակոմ աշխատանքային խմբի շրջանակներում, որի աշխատանքները խոչընդոտվում են Ադրբեջանի Սադրիչ ռետորաբանության պատճառով։ Հայաստանի Հանրապետությունը անվտանգային ոլորտում իր հիմնական գործընկեր Ռուսաստանի Դաշնության, Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահող երկրների և ողջ միջազգային հանրության ուշադրությունը հրավիրում է այն փաստի վրա, որ պաշտոնական Բաքուն շարունակում է ռազմաշունչ հայտարարություններով ուժի կիրառման հստակ սպառնալիքներ ընչացնել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային ամբողջականության նկատմամբ, խախտելով միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքները, այդ թվում ՄԱԿ-ի կանոնադրությունը և վտանգելով տարածաշրջանային և գլոբալ անվտանգությունը։ Հայաստանի Հանրապետությունը Ադրբեջանի Հանրապետությանը կոչ է անում զերծ մնալ Սադրիչ ռետորաբանությունից և գործողություններից ու չխոչընդոտել տարածաշրջանի բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջապակմանը վերաբերող պայմանավորվածությունների իրագործմանը։
Խորհրդարանն այսօր սկսել է հերթական նիստերը, պատգամավորները նախ մեկրոպելրությամբ հարգել են երկրաշարժի անմեղ զոհերի հիշատակը։ Այնուհետև Հայաստան խմբակցության անդամ Ասպրամ Կրպեյանը երդմամբ ստանձնել է լիազորությունները նախորդարանում փոխարինել է Դավիթ Սեթրակյանին։ Խորհրդարանականները քննարկել են նաև սահմանագծման և սահմանազատման հիմնախնդիրների մասին Հայաստան խմբակցության հայտարարության նախագիծը հիմնական օրակարգում ընդգրկելու հարցը, ինչը սակայն մերժվել է մեծամասնության կողմից և չի ներառվել օրակարգում։ Ինչ ենք մենք պահանջում հայտարարության, ըստեյության ավարտում եմ, ըստեյության գնահատական թուրք-ադրբեջանական ագրեսիային, երկրորդը պահանջում բոլոր պայմանավորվածությունները կատարել Հայաստանում գործող օրենսդրական ընդհացակարգերի համաձայն, սահմանազատման և սահմանագծման հարցում չկատարել քայլեր, որոնք կվնասեն Արցախին, և նաև պետության անվտանգության ազգային և միջազգային երաշխիքների ամրապնդման նպատակով բանակարակ վերականգնել սահմանները ամրապնդել և բարելավել, հստակեցնել կատարելագործել ռազմավարական գործընկերների հետ մեր հարաբերությունները։ Հայտարարությունը ըստեյության փորձ է անվստահություն հայտնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը բանակցություններում և մասնավորապես սահմանագծման և սահմանազատման հարցում պետության և ժողովրդի շահերը առաջ մղելու պատրաստակամության վերաբերյալ, սա մեզ համար անընդունելի է։ Ավելին, հայտարարության նախագիծը առաջարկում է կոչ անել Հայաստանի Հանրապետության կառավարությանը մնալ Հայաստանի Հանրապետության միջազգային և ներպետական պարտավորությունների, այդ թվում սահմանադրության շրջանակներում մենք նման կասկած հայտնելու որևէ դրդապատճառ չունենք։ Վերջապես, հայտարարության վերջին մասը սահմանազատման և սահմանագծման հատվածը, որը քննարկել ենք, որի դրույթները հատկապես անհրաժեշտ էր քննարկել փակ ռեժիմում, հարկեմ համարում արձանագրել հետևյալը։ Այս մասին հանձնաժողովը կարծում է, որ սահմանազատման և սահմանագծման օրակարգը ոչ թե պետք է փոխ կապակցել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացի հետ, այլ տարանջատել։ Հայաստանի Հանրապետությունը ունի ինքնիշխան տարածք և այն պետք է պաշտպանի այդ թվում սահմանազատման և սահմանագծման գործընթացի միջոցով։ Կարևոր է նաև ի նկատի ունենալ, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման հարթակը ԵԱՀԿ Մինսկի խմբի եռանախագահությունն է և կրկին Հայաստանի և Արցախի շահերից չի բխում եռանախագահության ներքո քննարկվելիք հարցերը տեղափոխել կամ փոխկապակցել սահմանազատման և սահմանագծման օրակարգի հետ։ Շնորհակալ եմ։ Հայտարարության մեջ որևիցե անվստահություն չկա կառավարությանը, այլ ընդհակառակը հայտարարությունը փորձում է բարձրացնել ազգային ժողովի վերահսկողական խորհրդարանական մեխանիզմների իրականացումը։ Այս նախագծում, այս հայտարարության տեքստի մեջ կան ներքաղաքական բովանդակություն և նոր ներքաղաքական նպատակներ հետապնդող ձևակերպումներ։ Մեզ համար առնվազն զարմանալի է, նաև ինչ-որ իմաստով անհասկանալի է, որ մենք սահմանազատման, սահմանագծման, ինչպես նաև անվտանգային հարցերի վերաբերյալ ազգային ժողովի, ընդհանուր ազգային ժողովի հայտարության տեքստի մեջ փորձում ենք ներդնել ներքաղաքական միակողմանի ձևակերպումներ, որոնք որ ինքնին տեքստը գրողների համար հենց գրելիս հասկանալի է, որ լինելու է անընդունելի քաղաքական մեծամասնության համար։ Հետևաբար բարձրացումը մեզ համար հետևյալն է, որ այդ հայտարարությունները հարգելի գործընկերներ, դուք գրում եք, որպեսզի մենք չընդունենք, ոչ թե գրում եք, որպեսզի մենք ընդունենք։ Գրում եք, որպեսզի քաղաքական մեծամասնությունը հասկանալով, որ այդտեղ կան ներքաղաքական անընդունելի տեքստեր, այդ հիմքով առնվազն մերժի, և հետո դուք ասեք, այ տեսեք, քաղաքական մեծամասնությունը մերժեց անվտանգային հարցերի վերաբերյալ մեր վերած նախագիծը։ Այդ տեսա, հենց դրա համար հարգելի գործընկերներ, ես համարում եմ, որ սա ներքաղաքական շահարկման դաշտում գտնվող հայտարարության նախագիծ է։ Այս հայտարարության նախագծում տեղ գտած ներքաղաքական ձևակերպումները նաև դուք բերել էիք նախորդիվ փակ նիստից հետո եղած, ուրեմն, հայտարարության ժամանակ, եթե ոչ նույնությամբ, ապա հիմնական միտքը կրկնվում է։ Հետևաբար ես խնդրում և առաջարկում եմ, որպեսզի երբ որ դուք նման հայտարարություններ սկսում եք գրել, հենց ամենասկզբից մենք աշխատանքային խումբ կարող ենք ձևավորել և հենց ամենասկզբից սկսենք այդ հայտարարությունները միասին գրել, եթե ձեր նպատակը իսկապես ներքաղաքական, ուրեմն դաշտ տեղափոխելը չէ։ Շարունակում ենք թողարկումը։
33 տարի է անցել Սպիտակի ավերիչ երկրաշարժից։ 1988 թվականի դեկտեմբերի 7-ին ժամը 11:41-ին երկրաշարժը, որի ուժգնությունը էպիկենտրոնում 10 բալ էր, ցնցեց Հայաստանի հյուսիսը։ Սպիտակի երկրաշարժը ավելի քան 25,000 մարդու կյանք խլեց, ավելի քան 500,000 մարդ անօթևան մնաց։ Շարքից դուրս եկավ բնակֆոնդի 17%-ը։ Երկրաշարժը ընդգրկեց Հայաստանի Հանրապետության տարածքի մոտ 40%-ը, տուժեց 21 քաղաք և շրջան, 342 գյուղ, լրիվ կամ մասնակի ավերվեցին Սպիտակ, Գյումրի, Վանաձոր, Ստեփանավան քաղաքները, ավելի քան 230 արդյունաբերական օբյեկտներ, հլուզված զանգվածների տակ հայտնվեցին տասնյակ հազարավոր մարդիկ, ավերվեցին դպրոցներ, հիվանդանոցներ։ Հայաստանին օգնության ձեռք մեկնեցին աշխարհի ավելի քան 113 երկրներ և միջազգային 7 կազմակերպություններ։ Երկրաշարժի զոհերի հիշատակին Գյումրիում ավանդաբար մատուցվել է հոգյանգստի կարգ։ Հոգյանգստի արարողությանը մասնակցել են Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Համբարձու Մաթևոսյանը, քաղաքային և մարզային իշխանությունները, դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներ, Գյումրիում տեղակայված ռուսական ռազմաբազայի զինվորականները։ Անմեղ զոհերին, բարեգութ սրտերին, այս հուշարձանը աղետի և հետաղետյան օրերի հավաքական նկարագիրն է, խորհրդանշում է զոհերին և նրանց օգնության հասած հայ և օտարազգի փրկարարներին ու բժիշկներին։ 33 տարի անց Գյումրին չեն մոռանում նրանք, ովքեր 88-ին հաջորդած օրերին ու ամիսներին եկել էին աղետյալ քաղաքին օգնության, նրանցից մեկ այն ժամանակ գերմանական կարմիր խաչի աշխատակից Ռայներ Օտտոն էր, 1989-ի հունվարին է լենինական եկել ու այցի հենց առաջին օրը հստակ որոշում էր կայացրել։ Առաջնահերթ պետք էր բարելավել առողջապահական հաստատությունների վիճակը։ Լենինականում հիվանդանոցներն ու պոլիկլինիկաները վրաններում էին աշխատում։ 1989-ի հունվարին էր, որ եկա Լենինական։ Քաղաքը շատ գորշ էր ու մռայլ։ Մարդիկ վրաններում էին, բուժհաստատությունները ևս վրաններում էին։ Ամիջապես որոշեցինք դրամահավաք կազմակերպել, որին մասնակցեց Բեռլինի բնակչությունը։ Բեռլինցիները կառուցեցին Գյումրիի Բեռլին պոլիկլինիկան։ 33 տարի անց քաղաքը շատ է զարգացել, բայց իհարկե աղետի հետևանքները դեռ զգացվում են։ Ապրել բոլոր նրանց փոխարեն, ում կյանքն ընդհատեց երկրաշարժը, սա Շիրակի թեմի առաջնորդի հորդորն ու կոչն էր, նրա ձեռամբ մատուցվեց հոգեհանգստի կարգ։ 33 տարի 410-ը ընտանիք Գյումրիում տնակներում է ապրում, ճիշտ այսքան է հաշվառված այն ընտանիքների թիվը, որոնք երկրաշարժի հետևանքով բնակարանները կորցրել են ու մինչ օրս փոխհատուցում չեն ստացել։ Այս ընտանիքները չեն ընդգրկվել բնակապահովման պետական ծրագրերում տարբեր պատճառներով, փաստաթղթեր չեն ներկայացրել կամ հրաժարվել են հասանելիք բնակարաններից։ Եղել է ներքին միգրացիա և նաև ինչու՞ չէ, երկրաշարժի ժամանակ կորցրել են երկու սենյակ, հետո 12 թվականին պատկերացրել քանի տարի անց ընտանիքը շատացել է, արդյունքում մի մասը կնացել են, մի մասը մնացել, այդպիսի խնդիրներ կան։ Կա նաև սոցիալական խնդրից ելնելով բնակարանները վաճառել, տեղափոխվել են տնակ։ Քաղաքապետարանի տվյալներով հետ երկրաշարժյան տարիներին Գյումրիում 18,000 բնակարան է կառուցվել, ևս 1056 բնակարան կառուցվել է 2010-ին, 1756-ը 2012-ին մուշ 2-2 թաղամասում։ Այդուհանդերձ տնակների թիվը քաղաքում չի պակասում, 2018-ին նորից հաշվառում կատարվեց և հստակեցվեց, թե քանի ժամանակավոր կացարան կա ու քանիսն է բնակեցված։ Կա նաև 2770 տնակ, որից 500-ը փակտարներ են։ 410 մոտավոր հաշվարգով, ինչ-ինչ պատճառներով ընտանիքների ներտնային, ընտանեկան կոնֆլիկտներից ելնելով փաստաթղթեր չեն ներգրավել, երկրում չեն եղել և մնացել են դրսում։ Ինչպես է լուծվելու փակ տնակների խնդիրը, դեռ քննարկման փուլում է, քննարկվում են նաև բնակապահովման ծրագրի շարունակականության տարբերակները, բնակարանի գնման վկայագիր, թե բնակարանաշինություն, այս մասին լրագրողների հետ զրույցում Հայաստանի փոխվարչապետը նշեց։ Ընթացքում աղետալի երկրաշարժի հետևանքները դեռ չեն վերանում մեր քաղաքից և առասարակ աղետի գոտուց, բայց բարեբախտաբար պետք է նշեմ, որ ունենք կարևորագույն հանձնարարություն և վերջին տարիների ընթացքում քաղաք Գյումրիում, Շիրակի մարզում և Լոռու մարզում իրականացվել են մի շարք ծրագրեր, կարելի է բաժանել մի քանի տարբերակների, նախ անօթևանների խնդիրների լուծման հետ կապված տեղակայք աշխատանքներ են տարվել և նախատեսված 2021-2022 թվական ծրագիր ունենալու շարունակական բնույթ։ Աղետի հետևանքով նաև Գյումրիում ու հարակից գյուղերում տուժած ենթակառուցվածքներն են վերականգնվում, խոսքը մասնավորապես ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերի մասին է, որոնք ժամանակավոր կացարանների անհասցե տեղադրումներին զուգահեռ ևս անկանոն են ու վթարային։ Հիմա խնդրի լուծման տարբերակը սուբվենցիոն ծրագրերն են։
Մոտ 8 միլիարդ դրամի սահմաններում այս 3 տարիների ընթացքում Շիրակի մարզում իրականացվել են սուբվենցիոն ծրագրեր, համաֆինանսավորման ծրագրեր, որի մեծ մասը, մոտ 60% համաֆինանսավորումը կրել է կառավարության, այսինքն բյուջեի հաշվին է իրականացվել։ Ըստ փոխվարչապետի, Գյումրիում ենթակառուցվածքների եւ բնակարանային ապահովման ծրագրերի շարունակության հարցը քննարկվելու է քաղաքաշինության կոմիտեում։ Հստակ ծրագրեր կան, որոնց մեկնարկի ժամկետ նշված է 2022 թվականը։ Այժմ Գյումրիում բնակարանաշինությունը ընթանում Հայաստան համայնքական հիմնադրամի միջոցներով, հաջորդ տարի նաեւ սոցիալական բնակարանաշինության կրկին բարեգործական ծրագիրը կմեկնարկի։ Լուսինե Հայրապետյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։ Այսօր նաև առիթ է, որ դարձյալ խոսենք հետ երկրաշարժյան խնդիրների մասին։ Իմ զրուցակից Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության կոմիտեի բնակարանային ֆոնդի կառավարման և կոմունալ ենթակառուցվածքների վարչության պետ Տանյա Արզումանյանն է։ Շնորհակալություն Տիկին Արզումանյան մեր հրավերը ընդունելու համար։ Եվ ահա այսօրն է, որ մենք պիտի ամփոփենք նաև այս խնդիրները 33 տարի։ Եթե մենք հետադարձ հայացք ենք գցում, ինչպիսի ամփոփում կարող ենք անել և ինչ առանձնահատկություններ առանձնացնել։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, այս խնդիրը ուրախ եմ, որ չնայած այդքան տարիներից հետո միշտ կարևորվում է, քանի դեռ խնդիրների լուծումը վերջնական փուլ չի մտել։ Պիտի ասեմ, որ բոլորիս հայտնի 1-2 թիվ, որ երկրաշարժից հետո բնակարանային ֆոնդի շատ զգալի մասը կամ փլվեց կամ դարձավ բնակության համար ոչ պիտանի, ընդհանուր առմամբ երկրաշարժից հետո շուրջ 50, եթե բնակարաններով նկարագրենք թվերով, որպեսզի նաև նույնականացնենք ընտանիքների հետ, մոտ շուրջ 56-57 հազար բնակարան քանդվեց։ Եթե նայենք վերականգնվել են արդյոք այս տարիների ընթացքում այս կարիքները, ապա անպայման եւ այո, որ նույնիսկ ավելի մեծ ծավալով, մոտ 10,000 բնակարանով ավելի, ինչու, որովհետև երկրաշարժից հետո անմիջական հաջորդած տարիներին այլ քաղաքականությամբ էին բնակարանները բախշվում, այսինքն չկապելով կորցրած բնակարանի հետ, և արդեն 99 թվականից բնակարանների բախշումը սկսեց կապել կորցրած հասցեի հետ, և այդ պատճառով նախկինում ընտանիքները բնակարան էին ստանում իրենց փոքր ընտանիքների կազմերով, սա էր պատճառը այս թվերի տարբերության։ Իհարկե, անկեղության համար պետք է ասեմ, որ երկրաշարժին հաջորդող տարիներին չեմ հիշում ես դեպք, որ երբևէ այդ ուղղությամբ ծրագրեր արված չլինեն բնակարանային խնդիրների լուծման ուղված, տարբեր միջոցների հաշվին, հիմնականը պետական միջոցների հաշվին, բայց նաև մարդասիրական, ինչպես դեք երկրաշարժից անմիջապես հետո շատ մեծ ծրագրեր են արվել մշտապես, բայց խնդիրը, գիտեք, բնակարանային աղետի գոտում դեռևս առկա է, թեև հանրապետությունում ընդհանուր առմամբ, բայց աղետի գոտում ավելի սուր դեռևս առկա է։ Իմ գնահատմամբ ինչն է հիմնական պատճառը այս խնդրի, ուրեմն ցավոք սրտի, որ բնակարանի կարիքը որպես առաջնահերթ դիտարկելով մշտապես առաջին և հիմնական քայլերը արվել են բնակարանով ապահովելու ուղղությամբ և ելնելով նաև պետության ռեսուրսների սահմանափակությունից, այլ առաջնահերթ խնդիրների առկայությունից և այլն, պետությունը, այսինքն բնակարանի հատկացմանը զուգահեռ ոչ միշտ է կարողացել սոցիալական խնդիրների լուծումը բավարար մակարդակի վրա դնել, զբաղվածության խնդիրը, ենթակառուցվածքների վերականգնման խնդիրը, ինչը նպաստել է, որ այս ընտանիքները շատ մասը բոլորիս հայտնի է, շատ հաճախ և ստացել են բնակարան և այնուհետև օտարել են սեփական կարիքների առաջնահերթ լուծումների համար։ Այսինքն, այնքանով որքանով պետությունը չի կարողացել իրեն թույլ տալ կոմպլեքս մոտեցում, համալիր մոտեցում ցուցաբերի խնդիրների ամբողջական լուծմանը, այդ իսկ պատճառով դեռևս խնդիրները առկա են։ Պետական ծրագրերից վերջինը, գիտեք, մեկնարկել էր 2008 թվականին, որի ավարտը այս տարի է արդեն, թեև ավարտական փուլը մեկնարկել էր 20 թվականին։ Ինչ է այն ենթադրում։ Այս ծրագրի շրջանակներում ձևավորվել էր պետական պարտավորություն այն ընտանիքների բնակարանային խնդիրների լուծման նկատմամբ, ովքեր 2008 թվականի տարեվերջի դրությամբ համայնքների ղեկավարների կողմից հաստատված ցուցակներում կառավարություններ սահմանել այդ վերջնաժամկետը, հաշվառվել էին, և այդ հաշվառված անձանցից նրանք ճանաչվեցին այս ծրագրի շահառու, ովքեր համապատասխանում էին ծրագրի չափանիշներին, հիմնական չափանիշներ կան տուն կորցնելու փաստ առաջին հերթին, և այնուհետև այդ իրավունքը չկորցնելը, որը եթե, այսինքն
Եթե չունի այլ սեփականություն, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունն է պահպանել, այլ բնակավայր չի փոխադրվել կամ ինչ-որ գույք չի օտարել։ Այս ընտանիքների, այս ծրագրի շրջանակներում արդեն այս օրերին շատ է հնչացվել այդ թիվը, 5419 շահառու էին 2008-ից մինչև 21 թվականը, թիվը ներառում է նաև դատական կարգով այն վերականգնած ընտանիքներին, որտեղ տարեստարի մի փոքր տարբերություն լինում է։ Այս ընտանիքների խնդրի լուծումը ավարտական փուլը ասեցինք 5177-ը մինչև 2019-ը լուծվեց, և վերջին ավարտական փուլը, որ 20-ին մեկնարկեց 2020-ին, արդեն մնացել էին ընդամենը 242 ընտանիք։ Այս ընտանիքներից էլ 214-ի լուծման համար կառավարությունը 3.4 միլիարդ խոշորացված, այդպես ասենք, հատկացվեց գումար, և իհարկե ես ուզում եմ ընդգծել, որ ավարտական փուլի ընտանիքները այն ընտանիքներն էին, ովքեր 2019 թվականին կատարված հարցման արդյունքում նախընտրել էին հիմնականում բնակարանային շինարարության տարբերակ, այսինքն ավարտական փուլի շահառուները մեր գյուղական բնակավայրերն են մեծամասն, և մարդիկ նախընտրել էին իրենց հողամասում բնակելի տան կառուցման տարբերակը։ Հիմա այս պահի դրությամբ որքանով է հաջողվել ընդհանրապես ամբողջ պահանջները, անհրաժեշտությունը գնահատել, ինչպիսին են։ Թեև պետական ծրագրերը բնակարանային մեծ հաշվով համարվեցին ավարտված, բայց միևնույնը մենք գիտենք, որ երկու հիմնական խնդիր կոնե աղետի գոտու բնակավայրում առկա է, դա ոչ հիմնական շինությունների խնդիրն է, և վթարային շենքերում ապրողների խնդիրներն է։ Եվ ըստ էության այս ծրագրի ավարտին զուգահեռ, ավարտական փուլին զուգահեռ պետությունը երկու ուղղությամբ էլ զգալի աշխատանք է տարել, հիմա փորձեմ ներկայացնել նոր կարիքների գնահատման, այսպես կոչված, ուղղակի էլի ըստ խմբերի։ Առաջինը դա ոչ հիմնական շինություններում բնակվող ընտանիքներն են, այս խնդիրը բնորոշ է աղետի գոտուն, և մեծ հաշվով 7200-ից ավել տնակ է փաստագրվել, սրանց մեջ կան չբնակեցված փոքր թվով ավելի ընդհանուր ծավալից, կան այլ նպատակով օգտագործող, հիմնականում կենցաղային կամ առևտրային փոքր ինչ-որ օբյեկտներ որպես օգտագործում են, բայց հիմնական և մեծ մասը բնակության նպատակով։ Այս ընտանիքների մասով նախորդող ժամանակահատվածում յուրաքանչյուր տնակի մասով տեղեկատվություն է հավաքագրվել ընտանիքների կազմի, ընտանիքի վերաբերյալ բոլոր տվյալների, սոցիալական կարգավիճակ և այլն, ներկա փուլում այդ ընտանիքների կարգավիճակների գնահատում է տեղի ունենում ըստ նախապես որոշված չափորոշիչների, ավելի շուտ գնահատում ամփոփվել է տարանջատումը ըստ խմբերի պատկանելիության, որտեղ ասեցի տարանջատված երկրաշարժի տուն կորցրածներ, սոցիալապես անապահով ընտանիքներ և այլն։ Սրան կհաջորդեն արդեն ֆինանսական հաշվարկներ յուրաքանչյուր խմբի մասով և արդեն կառավարության որոշման մշակում, որը պիտի ավարտվի 22 թվականին, և 23-ից այս մասով մենք կունենանք հստակ արդեն ձևավորված ծրագրերի մեկնարկ։ Նրանց հետ կապված նախնական մոտեցումները կան, թե ինչպես պիտի վերաբերվել այդ տնակային պայմաններում ապրողների կամ փակ տնակներում գտնվողների։ Նախնական պատկերացումները անշուշտ կան, առավել մանրամասն չգիտեմ միջև կառավարության մոտեցումները ձևավորելը ինչքանով է տեղին, բայց ասեմ, որ միանշանակ պատկերացումը հետևյալն է, որ կախված ընտանիքի այդ տնակում բնակվողի կարգավիճակում հայտնվելու հիմքից պետք է լինեն մոտեցումները տարբեր, իսկ լուծումները պետք է լինեն մեզ հայտնի բնակարանային լուծումների տարբերակների համադրությամբ, որպեսզի երբ որ մեկ տարբերակ ենք ընտրում, սովորաբար դա ինչ-որ փուլում արդեն արդյունավետությունը կորցնում է։ Այսինքն հիմքը պետք է լինի ընտանիքի կարգավիճակը կախված նրա նկատմամբ ցուցաբերվելու մոտեցումը։ Դուք խոսեցիք նաև վթարային շենքերի մասին, դրանց հետ կապված ինչ տեղեկություն կա նոր։ Վթարային շենքերի մասով էլ ևս արդեն աշխատանքներ տարվել են, այս տարվա գարնանը կառավարությունը ընդունեց համապատասխան հայեցակարգ, որով այն ճանապարհային քարտեզը գծագրվեց, որի հիման վրա պետք է ստեղծվեն մինչև 2023 թվականը ներառյալ այն իրավական հիմքերը, որը թույլ կտա մեզ 24 թվականից էլ վթարայինների մասով մեկնարկել ծրագրեր։ Վթարային շենքերի խնդիրը գիտենք հանրապետությանն է բնորոշ, բայց ավելի կուտակված են Շիրակ և Լոռիում, և քաղաքներ Վանաձոր և Գյումրիում հիմնական ծավալները բաժին են ընկնում այս քաղաքներին, ինչու, որովհետև թեև երկրաշարժից անմիջապես վնասված շենքերի խնդիրը լուծվել է, բայց այս շենքերը ժամանակին կրելով երկրաշարժի ազդեցությունը բնական մաշվածության են ենթարկվել, այնուհետև այդտեղ բնակվող ընտանիքների սոցիալական կարգավիճակի ձեռներով ոչ պատշաճ պահպանվել են, և այսինքն այսօր ունենք արդեն դրանց վթարային վիճակ։
վթարահինների մասով ծրագիրը այն հաշվառմամբ պետք է աշխատանքները պետք է տարվեն այն հաշվառմամբ, որ 24-26 թվականների ընթացքում այս պահի դրությամբ 4-րդ աշճանի վնասվածություն ունեցող շենքերի առնվազն 70%-ի լուծման մեկնարկ կտրված լինի։ Պահանջները փոխվում են բնակչության թվաքանակի փոփոխություններ են տեղի ունենում, տեղաշարժերի փոփոխություններ են տեղի ունենում։ Այդ վերաթարմացումները որքանով են իրենց տեմպերով համապատասխանում այդ փոփոխություններին։ Շատ ճիշտ հարց է, եւ իմ նախորդ ասացին լրացնում էր այնքանով, որ այո, շատ հաճախ թարմացումները չեն հասցնում իրադարձությունների հետևից։ Կոնկրետ տնակների մասով, քանի որ անընդհատ վերջին 2 տարվա ընթացքում անընդհատ են այդ ուղղությամբ աշխատանքները տարվել, զուգահեռ նաև թարմացումներն են արվել, բայց վստահաբար նաև ավելի ճշգրիտ թվեր մենք կունենանք, եւ վթարայիների մասով եմ եւս ասում, միշտ ծրագրերի իրականացման ժամանակ, երբ որ ծրագրերի պայմանները արդեն պարզ են եւ պարզ է այն փաստաթղթերի կազմը, որ պետք է մարդը ներկայացնի ծրագրին մասնակցելու համար, միշտ զգալիորեն տարբերվում է։ Մեր երկիրը գտնվում է սեյսմակտիվ գոտում, եւ վերջին տարվա ընթացքում բավական ակտիվ էր նաեւ տարածաշրջանը։ Արդյոք բնակֆոնդի մասին ծրագրեր մշակելիս այս բալայնությունը, տեկտոնիկ շարժումները եւ այլն հաշվի առնում է, եւ դրանք փոփոխությունների ենթարկվել են թե չէ այս տարիների ընթացքում։ Այո, ցավոք մեր հանրապետությունը գտնվում է սեյսմիկ ակտիվ գոտում, եւ իր հետ նաեւ մնացած հետևանքներով բնական աղետների սողանք, քարաթավ եւ այլն, այսինքն մեր մոտ այդ ամբողջ փունջը բնական աղետների փունջը չայկերտների մեջ առկա է։ Գիտենք, երկրաշարժից անմիջապես հետո են վերանայվել սեյսմիկ նորմերը, եւ բոլորովին վերջերս էլ 2020 թվականին վերանայվել են երկրաշարժադիմա նորմերը, եւ արդեն անվանվել են որպես երկրաշարժադիմացկուն նորմեր։ Նորմերին համապատասխան շինարարություն անելու դեպքում միանշանակ հաշվի առնված են, այսինքն մեր երկրի բոլոր առանձնահատկությունները, եթե այս նորմերի կառուցվի, իսկ նորմերին կառուցելու նախապայմանները եւ օրենսդրական կարգավորումները հետեւյալն են. Նախ ցանկացած շենքի կառուցման, վերակառուցման եւ այլ նախագծի սկզբան է անցնում է փորձակնության փուլ, եւ այնուհետեւ կառուցման փուլը անցնում է իր հերթին հսկողության մեծ փուլ, եւ բացի դա էլ կա տեսչական մարմին, որը իրավասու է աշխատանքների ընթացքում նայել, եւ եթե հանկարծ նորմ, այսինքն նախագծին համապատասխան չի կամ ինչ որ մի բան այն չի, ցուցումներ տալ, կասեցնել, դադարեցնել, ընդհուպ միջև քանդել տալ, այո, միջև կարգի։ Եթե ձեր իրավասությունների շրջանակում է 1-2 նորմ, կարող ենք նշել, թե որոնք են, այդ փոփոխությունից հետո ինչ փոխվեց, ինչ ակնհայտ դարձավ։ Դե առաջին հերթին եւ հիմնականը, որը հուզում է մեր թեմայի շրջանակներում, դա այսինքն 7 բալի փոխարեն առավելագույն դրվեց 9 բալը, այսինքն պետք է շենքերը կարողանան դիմակայել 9 բալին առնվազն, նախորդիվ դա 7 է։ Իդեպ այս մասով էլ կապելով նաև վթարայինների խնդիրների հետ, պետք է ասեմ, որ վերանայումից հետո ինքը նոր կառուցվող շենքերի մասով մեզ շատ ու շատ կապահովագրի, բայց մենք գոյություն ունեցող բնակֆոնդի հետ կապված որոշ շենքեր էլ կարող են այս նոր նորմերի պահանջներին արդեն չբավարարել, եւ դա էլ առանձին խնդիր է, որը եւս վթարայինների շրջանակներում պետք է դիտարկվի։ Եվ թերևս վերջին հարցը, այս պահին արդյոք կա բնակարանաշինական ծրագիր, որը ավարտվում է, եւ որքան օրինակ բնակարան կարող է հանձնվել շահագործման, եւ ինչ ծրագրեր կան ապագայի համար այս առումով։ Գործող ծրագրի շրջանակներում, որը ասացինք ավարտին է մոտենում, ավարտական փուլին մենք ունեինք 187 բնակելի տան կառուցում անհատական, սրանցից 26-ը Շիրակի մարզում էին, 153-ը Լոռու մարզում էին, եւ 8 Հարագածոտնի մարզում։ Այսինքն եթե ավարտական փուլ ասենք կամ ավարտված, այս ընտանիքների անհատական տներն են։ Բնակելի շենքի շինարարություն ավարտին հանձնվելու փուլում ունենք Արագածոտնի մարզում, այնտեղ կար Ապարան քաղաքում կար Բաղրամյան փողոցի վթարային շենք, որի բնակիչների վերաբնակեցման նպատակով շենք է կառուցում եւ շուտով ավարտին կհասցվի։ Սպիտակ քաղաքում է 1 բազմամնական շենքի մեկնարկ կտրվել այս տարի, եւ այնտեղ էլ կարծես թե ըստ համայնքի պետք է լուծվի 2 հատ փայտյա հանրակացարանային տիպի շենքերի բնակիչների խնդիրը։ Սա կարող եմ ասել մեր պետական ծրագրի մասով, որը այս փուլում ավարտական առաջիկայում ինձ ծրագրեր կան, այս Շիրակի մարզում չկա որևէ բան, որը այս պահին ավարտվում է։
Շիրակի մարզում բնակարանային ծրագիր գյուղականներն էր, որ ասեցի, գյուղական բնակավայրերում, եթե խոսքը պետական ծրագրի մասին, որտեղ պետական ծրագրի շրջանակներում, այնտեղ քաղաքային բնակավայրերում, օրինակ ձևավորված պետական պարտավորությունները, ելի չեմ ուզում այս բառը շարակվի, այսինքն ինչ որ ձևավորված էր, դա ավարտված էր։ Մասնավորի առումով, իհարկե, մենք բնակարանային շինարարության շատ բավականին աշխուժություն վերջին տարիներին կան եկամտային հարկի վերադարձի հետ կապված, համատարած լավ մասնավորում աշխուժություն է եւ վերջին տարվա ընթացքում այս տարի ընդունվեց նաեւ կառավարությունը ընդունեց որոշում եւ ազգային ժողովը հաստատեց, դա ուրեմն եկամտային հարկի վերադարձի գործիքը թողնվեց միայն մարզերում, սրանով փորձանել, որ կառուցապատողները ավելի շահագրգռված լինեն մարզերում անել շինարարություն եւ փորձել այդ գործիքից օգտվելու հնարավորություն տալ նաեւ պետական ծրագիր, ես մեր ծրագրով ասացի ինչ ունենք, այլ բան առաջիկայի համար, տնակների եւ վթարայինների մասով ասացի, կհամադրվեն բնակարանային շինարարությունը, շենքերի ամրացումը, Գյումրիի քաղաքում իդեպ Տիգրան մեծ շենք կա, որի մի մասը տարիներ առաջ ամրացվել էր, մյուս մասի ամրացման հետ կապված որոշումն է ընդունվել, կետային, այո, կան, բայց ծրագրային առումով մենք կունենանք արդեն տնակների եւ վթարայինների ծրագրի մեկնարկին զուգահեռ։ Շնորհակալություն Տիկին Արզումանյան, այսքան մանրամասն մեզ տեղեկացնելու համար։ Հեռանկարում Տանյա Արզումանյանն էր։ Հայաստանում 3 կատարվել է 6006 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 240 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 3.9%-ը։ Կա 522 առողջացած, 28 մահվան դեպք, որից մեկ այլ հիվանդության պատճառով։ Փաստացի բուժում է ստանում 9477 մարդ։ Դանիան հայտարարել է կորոնավիրուսի նոր շտամի բռնկման մասին, այնտեղ օմիկրոն շտամով վարակման ավելի քան 260 դեպք է հայտնաբերվել։ Նոր շտամով վարակման առաջին դեպքերը հաստատվել էին նոյեմբերի 28-ին։ Ռուսաստանում ևս գրանցվել է օմիկրոն շտամով վարակման առաջին 2 դեպքը Հարավաֆրիկյան Հանրապետությունից ժամանած ուղևորների մոտ։ Իհեցնենք, որ օմիկրոն շտամը գերիշխող է դարձել Հարավաֆրիկյան Հանրապետությունում։ Անցած շաբաթվա ընթացքում այնտեղ կորոնավիրուսով վարակվածների օրական միջին թիվը 5 անգամ ավելացել է։ Իդեպ ավելի վաղ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել է, որ նոր շտամով վարակվածների մահվան դեպքեր դեռ չեն արձանագրվել։ Տեսակամուրջի միջոցով բանակցություններ են կայացել Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների նախագահների միջև։ Հանդիպումը տևել է 2 ժամ։ Ողջույնի խոսքի ժամանակ Ջո Բայդենը հույս է հայտնել, որ հաջորդ անգամ դեմառդեմ հանդիպում կունենա Վլադիմիր Պուտինի հետ։ Լրատվամիջոցներին հասանելի են եղել միայն բանակցությունների սկզբի կադրերը, այնուհետև հանդիպումը անցել է փակ ձևաչափով։ Նախքան բանակցությունները հաղորդվում էր, որ երկու առաջնորդները կքննարկեն Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակը եւ դեպի արևելք ՆԱՏՕ-ի առաջխաղացումը, ռազմավարական կայունության հարցերը եւ երկկողմ օրակարգի այլ հարցեր։ Պուտինը Սոչիի նստավայրից եկավ հաստատել իր ամերիկացի գործընկերոջ հետ։ Ռուսաստանի նախագահը այնտեղ է ժամանել Նյու Դելհիից, որտեղ նա այցելել էր նախորդ օրը։ Այսօր այսքանը, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.